սահմանին իրավիճակը մնում է անփոփոխ, մարտերը տարբեր ուղություններով շարունակվում են, հակառակորդը շարունակում է կիրառել տարբեր տրամաչափի, այդում նաև խոշոր տրամաչափի զինատեսակներ, հրթիռներ, ինչպես նաև օդային թռչող օբյեկտներ։ Եվ այդ առումով, ահա վերջին օրինակը, 3 անօթաչու թռչող սարքեր, 3-ն էլ 1 կետում խոցվել են անմիջապես հայկական սահմանին հասնելուն պես։ Վեկորներից մեկը, մյուսը Տեսանք մի անգամից մեր զենքը համար մեկի բերված, գնացինք դիրք և տեսա կարակեցել։ Ջան, կապավ, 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 հող! Capella, Das Europe van Taskum, Hotsvilla, Ink Anotach to Sarke. Boris Mirtaner Gortelen, Nerdashnak. Men Kokevra Kander, Snaf, Match Orinakovelen, Tustali, Chefor Midzarkin, Hachi, Ev Midzarkin, Elzenke, Parsanumenk, Yefor Karikalinuma, Naev, Gortadrumenk, Zenke. Hakara Kortikomis, Tavelen, Chors. Վիրավոր, երկու զոհ և մեկ գաղտնի հետևակ հետ ենք մաղել։ Տրամադրված ենք ավելի շատ առաջ դնալուն, հետ դնալու ճանապարհ չունենք մենք։ Անձնակազմի բարոյական վիճակը օր-օրին բարձրանում է։ Հաշվի առնելու իրադրությունը, բոլորս են ոգևորված, ոչ մեկը ընկճված չի, իրենց պարտականությունների կատարումը բարձր ոգով։